Այն լուրը, որ հանդիպել եմ վարչապետի հետ, չգիտեմ որտեղից է, ինչ աղբյուր ունի, սակայն քանի որ իրականում հարցը բարձաբանման կարիք ունի, այդպես եմ գտնում, դա պայմանավորված է նրանով, որ իրականում հանրության որոշակի շրջանակներում քննարկման առարկա դարձավ մեծ սիրով։ Քննարկման առարկա դարձավ հանրության որոշակի շրջանակներում, հետևաբար ամբողջական հարցը պարզաբանելու համար նախ կուզենայի նշել, որ հարգելի լրագրողը պարոն վարչապետին հարցը տվեց իմ պարզաբանման համատեքստից դուրս, որովհետև նախորդ ճեպազրույցի ընթացքում ես միանշանակ հստակ շեշտել եմ, որ ցանկացած պաշտոնյա, այդ թվում նաև ես, հանրության առաջ հաշվետու եմ։ Հանրության առաջ հաշվետու լինելու հանգամանքը հավաստում է նաև նրանով, որ ճեպազրույցից մեկ օր հետո պետական վերահսկողական ծառայության Facebook-յան պաշտոնական էջում ես պարզաբանում ներկայացրեցի և ըստ էության այդ պարզաբանմամբ որոշակի առումով ֆիքսվեց հայտարարագրածս գումարների ծագումնաբանությունը։ Պարոն Քարոբյան, ի՞նչ է ձեր ստիպեց։ Ես շարունակեմ, ես խնդրում եմ, առաջարկում եմ շփվենք փոխադարձ հարգանքի մթնոլորտում և ավարտեմ պատասխանս, նոր հնչեցրեք այլ հարցեր և պատասխանեմ հնարավորինս շատ հարցերի։ Մի կարևոր հանգամանք կա, որը կուզենայի ընդգծել։ Ես դատախազությունում ծառայության եմ անցել 2016 թվականի հունիսին, այնուհետև 2017 թվականին ներկայացրել եմ հայտարարագիր, որում ըստ էության ներառել եմ խնդրով առարկա, քննարկման առարկա դարձած ողջ ունեցվածքը, այդ թվում շարժական և անշարժ գույք և դրամական միջոցներ։ Այսինքն ստացվում է, որ իմ առաջին իսկ ներկայացրած հայտարարագրում ես ամբողջությամբ ներառել եմ վերանշված ունեցվածքը։ Հետագայում տարբեր պաշտոններ եմ զբաղեցրել այլ մարմիններում, ընդ որում ավելի պատասխանատու պաշտոններ, և իմ ներկայացված հայտարարագրերում, հետագայում ներկայացված հայտարարագրերում որևէ էական փոփոխություն տեղի չի ունեցել։ Այսինքն ամենասկզբից ես հայտարարագրել եմ ողջ ունեցվածքը և այդ գույքը փաստացի մինչև հայտարարագրման ենթակա պաշտոն ստանձնելը ես ունեցել եմ։ Այսինքն պնդում եք, որ վարչապետը սխալ է եղել, երբ որ որակել է, որ դուք սխալ եք ձեզ դրսևորել, երբ որ հաշվետու չեք եղել։ Միանշանակ վարչապետի սխալ կամ ճիշտ լինելու հանգամանքը ես չեմ որոշում, եթե վարչապետը ասել է, բնականաբար խիստ հիմնավորված է ասել, ուղղակի հարցին մոտենալու տեսանկյունը հետևյալն է։ Իմ կարծիքով յուրաքանչյուր պաշտոնատար անձ հաշվետու է հասարակության առաջ և այդ հաշվետվողականությունը առավելապես պետք է դրսևորվի հայտարարագիր ներկայացնելով։ Իսկեն հայտարարագիր ներկայացնելու հանգամանքը ինքնին օրենքով սահմանված կարգով հաշվետու լինելու և հաշվետվողական լինելու ինստիտուտ է, և պաշտոնատար անձը այս ինստիտուտից պետք է պարտավոր է օգտվել և այդ կերպ հաշվետու լինել հանրությանը։ Նիկոլ Փաշինյանն ասում է, ասում են որտեղից դուք դրա պատասխանը չեք տալիս։ Ծագումնաբանությունը չեք ասում։ Ասելիքս նաև, որ հաշվետվողական լինելու ինստիտուտը մշակված է օրենքով սահմանված կարգով, և դա ներառում է, ավարտը մենք պայմանավորվեցինք, չէ՞, և դա ներառում է ես կփորձեմ այսպես պատասխանել, իմ և վարչապետի միջև ունեցած խոսակցությունը կամ վարչապետից կողմից ինձնից պարզաբանում պահանջելու հանգամանքը կարծում եմ
հրապարակման ենթակա չէ։ Լավ, որտեղից, որտեղից։ Ես ասացի, ես կուզենամ հստակեցնել, Այդ ամեն ինչը, այդ թվում շարժական եւ առաջարկ գույքը, ես առաջին իսկ պահից հայտարարագրել եմ, հետեւաբար վստահաբար կարելի է ֆիքսել, որ դա չի ձևավորվել աշխատանքային գործունեության ընթացքում, ինչը պաշտոնատար անձի համար հաշվետու լինելու հիմնական ցուցանիշն է եւ ճապորուշիշը։ Եթե չի ձևավորվել աշխատանքային գործունեության ընթացքում, ձևավորվել է անձնական կյանքի այլ ոլորտներում, որը ներառում է անձնական կյանքը, կարծում եմ այդ առումով հաշվետու չէ։ Այլևս ասելու որևէ բան չունեմ։ Այն որ հաշվետու եմ, արդեն իսկ ին Facebook-յան պարզաբանման մեջ ավարտեմ։ Ին Facebook-յան, այսինքն անդդ դա հարցում եք, հարցերին պատասխանում եմ։ Չէ, բայց տեսեք, դուք ինքներդ հարգելի լրագրողներ, խնդրում եմ կոռեկտության սահմանը մի անցեք։ Բա ճեպազրույցի իմաստը հնա, որ լրագրողը հարցնա պաշտոնյան կամ դիմացի կողմը պատասխանի։ Դատասում իմ հարցը հետևյալն է։ Եթե կան այլ հարցեր, խնդրում եմ այլ հարցեր։ Որտեղից 26 միլիոն եւ 46000 դոլարին ընդունվեր։ Շատ լավ, այս հարցին ես մեծ սիրով կպատասխանեմ։ Ես ամուսնացել եմ ավելի վաղ, քան որևէ պետական պաշտոն եմ ստանձնել, եւ կինս այդ գումարներն ունեցել է մեր ամուսնությունից առաջ, եւ կուզենայի նաեւ շեշտել, որ հենց առաջին իսկ հայտարարագրում ես այդ գումարները եւս հայտարարագրել եմ։ Այս պատասխանը Փաշինյանի համար ինչ որ մեկի հարցիա։ Ես իմ անձնական կյանքը չեմ պատրաստում քննարկել այս համատեստում։ Ես այդ հարցին եւս եմ պատասխանել։ Իսկ այս բարոկոբանները նախորդ դեպոզիտ հնարավոր չէ ստանալ։ Այո, շատ լավ հարց է, շնորհակալություն այդ հարցի համար։ Իրականում այս պարզաբանումները հնարավոր էր տալ նաև նախորդ ճեպազրույցին։ Ինչպես ես իմ պարզաբանման մեջ նշել եմ, բովանդակային առումով ունեցվածքս չպարզաբանելու միակ անկեղծ պատճառը դա է եղել, որ ցանկացել եմ ևս մեկ անգամ ընդգծել անձի անձնական կյանքի գաղտնիության իրավունքի կարևորությունը, եւ օգտվելով առիթից կուզենայի մի հանգամանք անգծել, շեշտադրել։ Ուրեմն ազգական կյանքի գաղտնիության իրավունքը դա լեգիտիմ շահ է, որը պետք է հավասարակշռվի, եւ պետք է մեկ այլ լեգիտիմ շահի հետ, որը պաշտոնատար անձի կողմից իր ունեցվածքի վերաբերյալ պարզաբանում ներկայացնելու հանգամանքի այս լեգիտիմ շահի հետ, պետք է զուգահեռ հավասար պայմաններում կիրառվի։ Այսինքն մենք պետք է հնարավորություն տանք, որ այս երկու լեգիտիմ շահերն էլ հավասարապես իրացվեն, մեկը չվերադասվի մյուսի հաշվին։ Սա կարևոր հանգամանք է։ Բանկային մենք ծածեր անձնական կյանքի մասին չենք, բայց հարցեր տվել ենք ձեր ունեցվածքի մասին, որը բավականին զգալի գումար է կազմում, եւ դուք պետական բարձր պաշտոնյա եք, հետեւաբար դուք անթա թողում եք անան հայտարարագիր ներկայացնել եւ այլն եւ այլն, բայց հիմա այն պարզաբանումը, որը ներկայացել եք, մի շարք հարցերի տեղ է տալիս։ Կասեք հարգելի լրագրողներ, հարցը հասկանալի է։ Եթե նախորդ ճեպազրույցի ընթացքում ճիշտ չեմ ընկալվել, հնարավոր է նաև այդպիսի հանգամանք, սակայն ես արդեն նշեցի նախորդ ճեպազրույցում չպարզաբանելու պատճառը, եւ նաեւ պարզաբանեցի շեշտը դնելով այն հանգամանքի վրա, որ ամենասկզբից ես հայտարարագրել եմ, պատասխանատու պաշտոն ստանձնելու առաջին իսկ օրվանից ես դա հայտարարագրել եմ, եւ ձեր չեմ վերել հետագա աշխատանքային գործունեության ընթացքում, եւ եթե կան այլ հարցեր, որոնք չեմ վերաբերվի այլևս այս թեմային, խնդրում եմ տվեք։ Հայտարարել, որ վարչապետի հետ հանդիպելուց հետո դուք հասկացաք, որ դուք հասարակության առջև հաշվետու եք։ Նախ վարչապետի հետ հանդիպման փաստը, չգիտեմ հարգելի լրագրողներ, որտեղից եք ֆիքսել եւ ինչ հաշվի առնելով եք մտնում, սակայն կուզենամ այս
Այս համատեքստում ես ասացի, որ չեմ մեկնաբանում։ Այս համատեքստում կուզենայի ընդգծել, որ միջև վարչապետի կողմից լրագրողի հարցին պատասխանելը, ես արդեն իսկ պետական վերահսկողական ծառայության Facebook-յան պաշտոնական կայքի միջոցով որոշակի պարզաբանում արդեն ես ներկայացնել եմ։ Ես հենց չէ։ Շատ լավ։ Հարցի պատասխանը արդեն իսկ ներառված էր պաշտոնական պարզաբանման մեջ։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ հանրության լայն շրջանակներ քննարկման առարկային դարձել, այսինքն հանրությունը իրապես պահանջեր ներկայացրել այդ առումով պարզաբանումներ ստանալու համար։ Անկայունյան։ Ինչպես։ Խախտվելու հետ կապված կարծում եմ միանշանակ պատասխան այս բանին չեմ կարող տալ։ Անկայունյան, մեկ այլ հարց կապված ձեր հորով լինելու հետ, քննարկվեց, որ այն կոտայքի թեմի առաջնորդն է, հետո դուք հերկեցիք, նա ևս հերկեց, բայց հայտնի աղբյուրները մասնավորապես կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում մեկ հոգի է ներառված ձեր հոր անուն հասկանումը։ Շատ լավ։ Եթե ես չեմ սխալվում, Սրբազանը ներկայացրել է լրագրողների հարցինի պատասխան, որ մենք ազգականներ ենք։ Ես հիշում եմ, որ ինձ լրագրողներից մեկը զանգահարեց եւ այդ հարցը տվեց, ես այսպիսի պատասխան տվեցի, որ չեմ ցանկանում մեկնաբանել, չնայած որ կարող եմ հեշտությամբ հերքել։ Եվ շեշտ դրեցի այն հանգամանքի վրա, որ յուրաքանչյուր անձ, այդ թվում պաշտոնատար անձ, քաղաքացի, ոչ քաղաքացի, դատապարտյալ, ռազմագերի, ցանկացած անձ ունի անոտարելի իրավունքների մի… Ես խնդրում եմ, դուք թողեք ես պատասխանեմ, ես պատասխանում եմ, ես կարծում եմ հասարակ տրամաբանության սահմաններում է, եթե որևէ մեկը խոսում է, մյուսները լսում են, սա պարզ, շատ պարզ բան է, որը չեմ կարծում, որ հարկե անընդհատ այս մասին հիշել։ Ցանկացած անձ ունի ընտանեկան կյանքի գաղտնության իրավունք, եւ սա այնպիսի անոտարելի, անհակտելի բնական իրավունք է, որ չեմ կարծում, թե որևէ տեսանկյունից, եւ իրավական, եւ բարոյական տեսանկյունից ճիշտ է այս հարցին անդրադառնալ, սակայն որպեսզի կրկին ճիշտ ընկալված լինեմ, ես հերքում եմ այդ լուրերը։ Եվ ոչ, բարեկամ լինելու չեմ։ Ինչն է խանգարում, որ հայտարարեք ձեր հայրիկյանն ազգանունը։ Ես իմ ընտանեկան կյանքի հետ կապված որևէ հարցի այլևս չեմ պատասխանելու, եւ ես խնդրում եմ, այս հարցի պատասխանը դիտել ընտանեկան կյանքի գաղտնիության, լսեք, հա, ընտանեկան կյանքի գաղտնիության սկզբունքի կարևորության տեսանկյունից սկզբունքայինորեն որևէ ընտանեկան կյանքին վերաբերող հարցի չեմ պատասխանել։ Խնդիր չկա, խնդիրը նա է, որ ցանկանում եմ բոլորի ներկայությամբ ընդգծել ընտանեկան կյանքի գաղտնիության իրավունքը եւ պահանջել, որպեսզի յուրաքանչյուր անձ, այդ թվում նաեւ լրագրողները, հարգեն այդ իրավունքը, եւ նաեւ հիշեցնել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 144-րդ հոդվածի արկայության մասին, որը պահպանում է այդ իրավունքը, այսինքն այդ իրավունքը այն աստիճան կարևոր է հասարակության համար, որ օրենքով, քրեական օրենսգրքով պահպանված իրավունքը է։ Նաեւ նշեմ, որ իմ տեխնացուական ատենախոսությունը հենց այդ իրավունքին է վերաբերում, եւ սա եւս սկզբունքային հարց է, ես ցանկանամ, որ արդեն իսկ հաստատեցիք, որ Սրբազանը դեր ընտանիքի անդամը չէ, գուցե բարեկամ է, այդ հարցին եւս չեմ պատասխանել, կարծեմ Սրբազանը նշել է, որ օրեղբոր թոր ձեր հայրիկի անազգանունը կասեք, ոչ, դուք չեք կարծում, որ քտրահարություն է սպառվել, որ հուսահատեք ոնց եք ցերտալի մասին հասկանալի է, որ օրենքի
տեսանկյունից եք ամեն ինչ ունենք, բայց այստեղ արդյունքն է բարի հոգեբանական մարդիկ մատակալում են կարող։ Հասկանալի է, այստեղ կա նախ սկզբունքայնության խնդիր, կապված ընտանեկան կյանքի գաղտնիությանը, իսկ ինչ վերաբերում է եկամուտներին եւ ունեցվածքին, ես հստակ նշեցի առաջին իսկ պահից ես հայտարարել եմ, ես իրական, եթե որևէ մեկին իրապես հետաքրում է եկամուտների օրինական կամ ապօրինի լինելու հանգամանքը, կարծում եմ տրամաբանություն ունեցող մարդու համար արդեն իսկ պարզ է, որ մարդը, երբ որ առաջին իսկ պահից նույն ծավալը հայտարարել է եւ հետագայում ծավալային առումով գրեթե փոփոխություն չի ունեցել նրա եկամուտները, նա չէր կարող աշխատանքի ընթացքում, պաշտոնավարման ընթացքում Եթե հիմնական ճանապարհով, բայց ինչպես ավելի շատ կակնկալեի պետական վերահսկողական ծառայության գործունեության վերաբերյալ։ Պարոն Քարամյան, դուք ինչ եք կարծում, դուք համապատասխանում եք հեղափոխական սկզբունքներին, գաղափարներին, թե ոչ։ Եթե հստակեցվի ինչ է հեղափոխական սկզբունք կամ գաղափար, ասվածը միգուցե պատասխանում եմ։ Այսինքն դեռ էլ չեք ասում։ Ինչ գաղափարներ են ցեղափոխում։ Ես այսպես կպատասխանեմ այս հարցին։ Կարծում եմ, որ յուրաքանչյուր պետական պաշտոնատար անձ առաջի է լինի հեղափոխական, ոչ հեղափոխական, հետ հեղափոխական, նախահեղափոխական, պետք է մեկ հիմնական նպատակ ունենա, դա Հայաստանի Հանրապետության բարգավաճումն է եւ ժողովրդի շահը։ Ցանկացած պաշտոնատար անձ, ով որ իր հոգում, իր սրտում, իր մտքում իրապես ունի այս գաղափարը, Հայաստանի Հանրապետության զարգացման եւ հայրենիքի շահի գաղափարը, հետեւաբար նա համապատասխանում է իր զբաղեցած պաշտոնին, անկախ նրանից հեղափոխական հետ։ Հեղափոխությանը բանկարամիան։ Ես այդ ժամանակ զբաղեցրել եմ Երևան քաղաքի դատախազության դատախազի պաշտոնը, վերահսկողություն եմ իրականացրել Երևան քաղաքի կենտրոն եւ նոր մարաշ վարչական դատախազության նկատմամբ, հետեւաբար ես մասնակցել եմ հեղափոխության այնքանով, ինչքանով որ իրականացրել եմ իմ պաշտոնական պարտականությունը։